Funimen Production-ը եւ 21 TV-ն ներկայացնում են։ Ողջույն, սա Funimen Production-ի նախագիծն է, որը կոչվում է 10B։ Այս հաղորդումաշրջանակներում մենք ստուգում ենք մեր հյուրերի դպրոցական գիտելիքները, իսկ նրանց դեմ մրցում են իրական աշակերտներ։ Դուք նույնպես փորձեք պատասխանել հարցերին եւ վերջում հաշվեք, թե քանի միավոր եք վաստակել։ Եվ մեր այսօրվա հյուրն է Երևանի Արարատի եւ Հայաստանի ազգային հավաքականի կիսապաշտպան Դավիթ Մանոյանը։ Եվ նրա դեմ այսօր խաղում են 9-րդ դասարանի աշակերտուհիներ Հրբիսիմեն եւ Ինեսան։ Ողջույն Դավիթ։ Բարև։ Լավ ես։ Դե պատմիր մեզ, ինչպես ես սովորել դպրոցում։ Ոչինչ, մինչև 6-րդ դասարան լավ սովորել եմ, հետո դրանից դու շատ քիչ եմ աճել։ Դպրոց։ Դպրոց։ Okay. Մենք սկսելու ենք փոքրիկ բլիցից։ Ես քեզ տալու եմ 5 հարց։ Պետք է պատասխանես այո կամ ոչ։ Եթե այդ հարցերի մեծամասնությամբ ճիշտ պատասխանես, մեկ միավոր արդեն կավելացնենք քո խաղի ընդհանուր հաշվին։ Պատրաստ ես, գնացինք։ Մեր բլիցի այսօրվա թեման հայ բանաստեղծներն են։ Ես իմանուշ Հայաստանի բանաստեղծությունը գրել է Պարուշ Սևակը։ Ոչ։ Հա, կնեք, այո, այո։ Չէ, վական, Աբովյանը չի գրել։ Բայց Պարուշ Սևակն էլ չի գրել։ Հա, ну, ոչ էլ ճիշտ է ասում։ Ոչ, չի հիշում բան, հա։ Ոչ էլ։ Այո։ Վահան Տերյանը ծնվել է Ախալքալակում։ Ոչ։ Այո։ Հա։ Միսակ Մեծարենսն ապրել է 22 տարի։ Ոչ։ Այո։ Սիլվա Կապուտիկյանը գրել է փոքրիկ արա ականջարա գիրքը։ Այո։ Այո։ Եփրատի ապին մի ծառ է լալիս, կարծես իմ սրտի խորքումն է լալիս։ Այս տողերի հեղինակը Վահան Տերյանն է։ Այո։ Ոչ։ Վահան Թոթովենցը։ Օ։ Okay, երկու ճիշտ պատասխան տվեցիր։ Sorry։ Հա։ Նա պետքա փորձես հնարավորինս շատ հարցերի ճիշտ պատասխանես, որ շատ միավորներ հավաքես։ Գնացինք։ Սա Դանի Աբրանկանիչի տարբերանշան է։ Դանին բրենդային հագուստ է, որն արտադրվում է Հայաստանում։ Սա Դանի բրենդի տեսականի մի մասն է։ Իսկ մենք Դանի խանութ սրահի աշխատակիցների մի մասն ենք ու սիրով սպասում ենք ձեզ։ Արի Դանի, ընտրիր հայկականը։ Որ երկրի հետ է Հայաստանի ամենակարճ սահմանը։ Թուրքիայի։ Արցախի հետ։ Չէ, հա, Արցախի, Պարսկաստան։ Պարսկաստանի։ Իրան։ Իրան։ Իրանի հարավում գտնվող Իրանի հետ։ Հայաստանը եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը բաժանող միջազգային սահմանն անցնում է Արաքս գետով, ձգվելով ընդհանուր հաշվով 35 կիլոմետր երկարությամբ։ Սա ինչպես Հայաստանի, այնպես էլ Իրանի Իսլամական Հանրապետության ամենակարճ պետական սահմանն է։ Ինչ է աշխարհում առաջինն արել Ֆերնան Մագելանը։ Ծնվել է։ Ճանապարհորդել է։ Շրջագայությունն է։ Ճանապարհել է ու՞ր։ Բան, կղզի։ Շուրջ երկար ճանապարհորդություն։ Շուրջ երկար ճանապարհորդություն։ 1519 թվականին Մագելանի փոքրիկ նավատորմը դուրս է եկել Իսպանիայի նավահանգստից, հասել հարավային Ամերիկայի ափերին, շրջանցել Մայրցամաքը հարավից, խաղաղ եւ հնդկական օվկիանոսով հասել Աֆրիկայի ափերին, հարավից շրջանցելով նաեւ Աֆրիկան։ 1522 թվականին վերադարձել են Իսպանիա։ Շարունակեք նախադասությունը. Ճանաչել զիմաստություն եւ զխրատ։ Իմանալ զբանս հանճարը։ Իմանալ զբանս հանճարը։ Այս իմանալ զբանս հանճարը։ Իմանալ զբանս հանճարը։ Իմանալ զբանս հանճարը։ Սա հայոց գրերի գյուտից հետո հայերեն գրված առաջին նախադասությունն է։ Այն գրվել է 405 թվականին Մեսրոպ Մաշտոցի կողմից, երբ նա թարգմանում էր Սողոմոնի առակները։ Ինչ են հաշվում վեն հավասար է Ա անգամ Բ անգամ Ց բանաձևով։ Ա անգամ B անգամ C Ձգողականության ուժը։ Վեն հավասարը A ուժը։ Ինչի ուժը։ Ձգողության ուժը։ Երկրաչափությունը։ A երկրաչափությունը։ Չգիտեմ։ Աստատ չեմ իշի։ Ծավալը։ Ծավալը։ Խորանարդի ծավալը։ Ուղղանկյունիստի ծավալը։ Որ ժամանակակից երկրում են գտնվում Սպարտա քաղաքի ավերակները։ Ռոմ։ Չէ։ Իսպանիա, չգիտեմ։ Հունաստանը։
Հունաստան։ Այսինքն Հունաստանն Աթենք։ Սպարտան հին հունական քաղաք պետություններից ամենահզորն էր իր բանակով։ Ի տարբերություն Աթենքի, նրանք չէին ուսումնասիրում փիլիսոփայություն, արվեստ կամ թատրոն, այլ զբաղվում էին ռազմարվեստով եւ պատերազմներով։ Ինչ է արտադրվում օրգանիզմում արևի տակ մնալու դեպքում։ Վիտամին։ Վիտամին C։ Սին։ Վիտամին D։ Վիտամին D։ Վիտամին D։ Վիտամին D։ Վիտամին D-ն մարդու օրգանիզմում ինքնուրույն արտադրվում է, երբ արևի ջարագայթներն ընկնում են մաշկի վրա, ինչպես նաև այս տարով հարուստ ծննդի միջոցով։ Կատարված ուսումնասիրություններով պարզվել է, որ վիտամին D-ի պակաս նկատվում է բնակչության 75%-ի մոտ, երեխաների մոտ։ Այս վիտամինի պակասը հանգեցնում է ոսկրային հյուսվածքի կառուցվածքի խախտման։ Որ թվականին են հայտնագործել հավերժական շարժիչը։ Ասեք, թողա բռնի։ 1000 900 70 3 4 Չէ։ Հա։ Եկեք մեկ ասեմ։ Մեկ թվականին։ Պարզապես մեկ թվականին։ Պարզապես մեկ։ Չկա։ Չեն հայտնաբերել։ Չեն հայտնագործել։ Հավերժական շարժիչը երևակայական մեքենա է, որը գործի դրվելուց հետո անսահման երկար ժամանակ աշխատանք կկատարի առանց շրջապատից էներգիա վերցնելու։ Դարեր շարունակ հավերժական շարժիչ ստեղծելու միտքը զբաղեցրել է ոչ միայն ֆիզիկայի հիմունքներից անտեղյակ մարդկանց, այլև գիտնականների։ Բազմաթիվ նախագծեր հիմնված են եղել ծանրության ուժի աշխատանքի օգտագործման վրա, սակայն այդպիսի մեխանիզմը կանգ կառնի, եթե գործարկման ժամանակ հաղորդած կինետիկ էներգիայի պաշարը ամբողջությամբ սպառվի։ 8×12 Ինչ 8×12 100 Չէ, շատ քիչ է 8-ը։ Մանկյան 8×12 100 96 96 Մի վատքյան ասեմ 80 96 96 Որ պատմիչին են անվանում պատմահայր։ Ես բլիցից հետո մտածեցի, սես ուր եմ եկել։ Մովսես Խորենացի։ Պատմահայր։ Մովսես Խորենացի։ Քերթողահայր։ Մովսես Խորենացու։ Հա։ Մովսես Խորենացու հայոց պատմություն աշխատությունը միջնադարում եղել է ազգային ինքնաճանաչման քաղաքական հայրենասիրական դաստիարակության ուսումնական ձեռնարկ։ Նա մեծարվել է պատմահայր, մեծն Մովսես, քերթողահայր, դիեզերա հրճակյալ եւ այլ պատվանումներով։ Որ երկրում է գտնվում աշխարհի լճերի 60%-ը։ Երկրում լճերի, աշխարհի լճեր։ Մեկը մտավոր պատկերացնեմ քարտեզ։ Ռուսաստան։ Ռուսաստան։ Ամերիկա։ Ամերիկան կարող է։ Վրաստան։ Այսինքն լատինական, հա։ Բայց ո՞վ։ Ամերիկա։ Չէ։ Խանութի։ Կանադայում։ Կանադա։ Կանադայում։ Տարբեր հաշվարկներով աշխարհում կա մոտ 117 միլիոն լիճ, որոնց մեծ մասը գտնվում է Կանադայի տարածքում, այդ թվում Հյուսիսային Ամերիկայի մեծ լճերը։ Որ քիմիական տարը հայտնաբերեց քիմիկոս Վիգլերը եւ անվանեց այն իր հայրենիքի պատվին։ Հայրենիքի պատվին Վինկլեր։ Վիգլեր։ Տրամաբան ենք, որտեղ հաստատ չգիտեմ։ Ինչ հայտնաբերեց։ Էդ եմ մտածում էլի, ազգանունով էլի, Էստոնիա բան, այդ կոմերն են տենց ազգանունները Վիգլեր։ Գերմանիա, Գերման։ Ահա բաների այդ Գերմանիում ճիշտ։ Հա, Գերմանիում։ Հա, Գերմանիում։ Գերմանիում։ Հաստատ քիմիական տարի չեմ մնա, որտեղ քիմիայի շատ վատ եմ եղել։ Գերմանիում օգտագործվում է դոզիմետրիկ եւ մագնիսական դաշտի լարվածությունը չափող սարքերում։ Գերմանիումի օգտագործման կարևոր բնակավարներից է ինֆրակարմիր ճառագայթների դետեկտորների արտադրությունը։ Գերմանիումը մտնում է բազմաթիվ մետաղական համաձուլվածքների բաղադրության մեջ։ Ով է պատվի համար պիեսի հեղինակը։ Ոյ։ Ռաֆի։ Չէ։ Լոպե։ Ես եմ Վիվորկյան։ Պատվի համար, արդեն ծամոց ա, որից իրոք չգիտենք։ Չէ, այդ կոնկրետ այդ մեկը պետք է իմանա։ Շիրվանզադե։ Շիրվանզադեն։ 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 Ըստ պիեսի սյուժեի, Էլիզբարովն ընկերոջ մահից հետո յուրացրել է նրա ունեցվածքը, բախտիկ մահաճյուղին թողնելով ընկերոջ ընտանիքը, սակայն Օթարյանն ուսումն ավարտելուց հետո պահանջում է իրենց հասանելիքը ներկայացնելով համապատասխան փաստաթղթեր։ Էլիզբարովի կրտսեր դուստրը, Մարգարիտա, ցանկանում է վերականգնել արդարությունը, սակայն իրեն ու իր պատիվը պաշտպանելու համար Էլիզբարովը պատրաստ է ամեն ստորության։
Ինչու են հիշատակում Արարատ 73 արտահայտությունը։ Ինչպես։ Ֆուտբոլային թիմ։ Արարատ 73-ը ֆուտբոլային թիմ։ Այո։ Հենց այդպես է կոչվում, Արարատ 73։ Հա։ Ֆուտբոլի թիմը, որովհետև 73 թվականին Արարատը դարել էր չեմպիոն։ Ինչի։ Ֆուտբոլի։ Հա, 73 թվին է ստեղծվել։ 73 թվականին ԽՍՀՄ-ի գավաթն էր հաղթել Արարատը։ Որովհետև ԽՍՀՄ-ի ֆուտբոլի բանը հաղթել են լիգան։ ԽՍՀՄ-ի չեմպիոնը համարվել 73 թվականին։ 1973 թվականին Արարատին մարզելու հրավիրվեց սպորտի վաստակավոր վարպետ, ԽՍՀՄ վաստակավոր մարզիչ Նիկիտա Սիմոնյանը։ Նա իր սաների հետ ապացուցեց, որ Արարատն ի վիճակի է նվաճելու խորհրդային ֆուտբոլի բարձունքները։ Մրցաշրջան 73 նիրոք ոսկե տառերով գրվեց հայկական ֆուտբոլի տարեգրությունում։ Իր պատմության մեջ առաջին անգամ Արարատը դարձավ և երկրի չեմպիոն, և ԽՍՀՄ գավաթակիր։ Ջրացնի, քանի բջիջկա ջրի մեջ։ Չգիտեմ։ Ջրացին, չգիտեմ։ Հաշ 2, հա։ 2, 2, 72։ Չէ, մի վայրկի անցնեց։ Այս մի քիչ ուրիշ հարցը պետք է մտածեմ։ 1։ 80%։ Ինչ բջիջ ջրի մեջ։ Չեմ կարող ասեմ։ Չկա։ Չկա ջրի մեջ։ Բջիջ չկա։ Չկա ջրացնի բջիջ։ Ինչ են նայում փակ աչքերով։ Ոչ մի բան են։ Մթություն։ Ոչ մի բան։ Ոչինչ։ Չեն նայում։ Փակ աչքերով երազ են նայում։ Երազներ։ Երազներ։ Երազ։ Երազ։ 10 ճիշտ պատասխան, դա ընտիր արդյունք է իրականում։ Ամեն դեպքում մաքսիմալ միավորները չեն։ Եվ դրա համար մենք ես ուզում ենք խնդրել, որ դու մեզ եւ մեր հերոստատիտողին որևէ պատմություն կա պատմես կո դպրոցական տարիներից, ահա, որի համար դից այդքան էլ հպարտ ես։ Հպարտ ճամ։ Ամոթալի ինչ որ դեպքեր։ Որսած բանը, չէ՞, մտածում ես ինչ ասաս, որ մենք շատ ված դպրոցական տարիներ ես ունեցել եւ որ հիշելու բան չկա, բայց իրականում տենց չի եղել, էլի։ Ինչ պատմենք։ Ես կարամ ասեմ, որ բան է դա տիմ բացակայությունների հետ կապված, որ ինձ ընդհարաճում էին անընդհատ դասատունները, նամանավան որ արդեն այնտեղ երիտասարդական հավաքականում էի խաղում ու արդեն անուն ունեի ինչ որ չափով, այնպես ինձ չորտովի ֆուտբոլիստ ասում բանս, դասեկս գետը չորտով ֆուտբոլիստ, ու այնտենց հետո այնպես լեգենդ տարածվեց, որ ես ծուր ոտեր ունեմ, ինչ որ այնպես հա ֆուտբոլիստի հետ կապված բան, ինչ որ դե համար չեմ գալիս դասի, ես ինչ, բայց իրականում դա բան չկա։ Հա, էլի, հա։ Այնպես ճիշտ է, ծուրա դրա համար չեմ գալի, այլ որ չէի գալիս, իմ վասին սկսում են ավելի շատ խոսալ, հետո որ ասում են այն ծուր ոտերը ֆուտբոլիստը, այնպես ինչ որ հա, չէ։ Կամ էլ էս բանից հետո այնպես սկսի բան առաջ գնալ այդ մականումը։ Դավիթ ջան, շնորհակալություն քեզ շատ։ Մենք ուզում ենք մեր հաղորդման հովանավոր Դանի Ապրանքանիշի կողմից քեզ նվիրել այս gift card-ը։ Մեր հաղորդման հովանավորն է Lentex Ապրանքանիշը, իր Դանի բրենդային խանութների ցանցով, որն իր սպառողին է առաջարկում միմիայն հայկական արտադրության գուլպաների, զուգագուլպաների, ներքնաշորերի, ինչպես նաև հագուստների, հարմարավետ մատչերի եւ որակապես բարձր լայն տեսականի, թե կանանց, թե տղամարդկանց, թե մանուկների համար։ Դանի հասցեներն են Երևան Մոլ առաջին հարկ, Երևան Gallery հատված, Մետրոնոմ Արևտրի կենտրոն։ Ուզում ենք քեզ նվիրել դուր ապրանքանիշի գինիները, որոնք քո հետևում են, կարող ես պատմել, տեսնել, վերցնել։ Իհարկե, խնդրեմ, որ ուզում ես վերցնել։ Դուր ապրանքանիշի գինի բոլորն է ստանում դա։ Okay, մեզ ասում են ֆուտբոլիստներ չեն խմում։ Շատ ենք մենք։ Այսինքն թիմի համար։ Արլեամն իր տեսակի մեջ Եզակի գյուղատնտեսական հոլդինգ է Հայաստանում, որն ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ։ Արլեամ.lov-ում կարող եք պատվիրել խնձորի եւ ծիրանի տեսականի, բնական հյութեր եւ մեղը, ինչպես նաեւ բարձրորակ գինիներ, հայկական բրենդի, խնձորի բրենդի եւ մրգողիների լայն տեսականի դուր ապրանքանիշի ներքո։ Անպայման։ Գնամ ավել շատ սովորում եմ։ Bouncy, bouncy.